ein bisschen, wo als sie den Goyanu mit ihm Uzunerort, Uzun Tareganis, Artiv, Yevsam, Yurorinak, Navere ins, als Tarina, das ist Artiv, Yev, Anschust, als Sa Chorapes, Yes, Gatsvatz, Manfred Eicherin, wo Uzets Anel, als der sagt, Navere, Te ins, Yev, Te, ein Unkendirnerin, Worong, հանդիպել են իմ երաժշտությանը։ Նաև չեմ կարող իմ խորին շնորհակալությունը չհայտնել այն երաժիշտներին, որոնք ձայնագրել են այս գործերը. Քիմ Քաշքաշյանին, Մովսես Պողոսյանին, Վարդ Մանուելյանին, Տաթևիկ Մոկացյանին և մյուս իմ լավ բարեկամներին։ Խորին շնորհակալություն։